Տերը թողորթնի մեր զրույցը շարունակվում է, սիրելիներ, մենք տեսնում ենք, որ Սուրբ Հոգին մեր մեջ է գործում և մեր մեջ հոգևոր կյանքը, հավատքի կառույց է գրում, սիրելիներ, որը այս ժամանակներում շատ խիստ անհրաժեշտ է Աստու խոսքին հաստատ հավատալ, Աստու խոսքով ապրել, շատ խիստ անհրաժեշտ է մանավանդ այս օրերում և շատ խիստ անհրաժեշտ է գալիք օրերում, որ ավելի չար օրեր են գալու, սիրելիներ, ու Սուրբ Հոգին այս հոգևոր կառույցն է անում, այսինքն կատարվում է Աստու խոսքը, որ իմ եկեղեցին վեմի վրա պիտի շինեմ, Տեր Հիսուսն ասում է, և դժողքի դռները չեն կարող հաղթել, իսկ վեմը ճշմարտությունն է, երբոր Սուրբ Հոգին մեզ ճանաչեցնել է տալիս Աստծո ճշմարտությունները, խոսքի, դա վեմն է, և ամբողջ դժողքը աշխարհը կուլ է տալիս, մանավանդ երիտասարդությանը, վիշապի պես կուլ է տալիս, բայց ճշմարտություն ճանաչողներին և նրանց մեջ հաստատվածներին դժողքի դռները չեն կարող հաղթել, ովքեր սա հասկանում են, անկասկած փափագում են, որ այս կառույցը լինի իրանց կյանքում, սա ամենապահով կառույցն է, ամենապահով վայրն է երկրի վրա, որ վեմի վրա, ճշմարտության մեջ, և են մարգարեները հինգտակարանի, դա Հոբը կլինի, դա Դանիելը կլինի, դա Սեծրակ Միսակ Ապետնակովը կլինի, դրանք, ովքեր որ կլինեն, որ ամբողջ դժողքը նրանց չի կարողաց է հաղթել, որտև նրանք վեմի վրա կառուցված են եղել։ Բայց որ Սատանան կարողացավ կուլ տալ Ադամին ու Եվային դրախտի պարտեզի մեջ, և դա մեզ համար նշան է, որ նրանք այդպես էլ Աստծո խոսքի վրա չհաստատվան, ճշմարտության վրա չհաստատվեցին, եթե հաստատվեին, նրանք կճաշակեին կյանքի ծառից, ոչ թե արգելված պտուղից, սիրելիներ, և այս բոլորը մեզ համար օրինակներ են։ Շարունակում ենք մեր զրույցը, մենք խոսեցինք, որ Հիսուսը աղոտ կարեց իր աշակերտների համար և այդպես չաղոթեց, որ հայր հին մարդից ազատի իմ աշակերտներին, մեղքի հպարտությունից ազատի կամ մեղքերի անունները չթվարկեց, կամ աշխարհասիրությունից, կամ երիտասարդական ցանկությունից, այսպես չաղոթեց, ասեց սրբեզ անունք հայր քո ճշմարտությունով, քո խոսքը ճշմարտություն է, այսինքն, ովքեր ուզում են բժշկվեն, ազատագրվեն, դա կատարում է ճշմարտությունը, դա համար մեր զրույցը շարունակում ենք, ակետը հետևյալն է, եթե գրել եք, որն է Սուրբ Հոգու առաջի գործը մարդու կյանքում, գրել եք, չէ, Հովանու ավետարան 16-րդ գլուխ, 13-14 խոսքերը, 13-ը երևի չեք գրել, Հովանու 16-13-14, ստե 13-ը պետք է գրվի, գրեցիք, Հովանու ավետարան 16-րդ գլուխ, 13-14 խոսքերը, տեսեք Սուրբ Հոգին ինչ գործ է անում, առաջի գործերը Սուրբ Հոգու, մարդի կյանքում, և ես կարդում եմ, իսկ երբ ինք ճշմարտության Հոգին գա, ամեն ճշմարտության պիտի առաջնորդե ձեզի, տեսակ ինչ գործանում, որ գա հենց առաջի գործերից
ձեզ ամեն ճշմարտության պիտի առաջնորդի։ Ճշմարտությունն է քեզ բժշկելու։ Եվ շարունակում եմ։ Վասի ոչ թե ինքիրմե պիտի խոսի, հապա ինչ որ լսես զայն պիտի խոսի։ Ու գալիքները ձեզի պիտի պատմե։ Անիկա ձեզ պիտի փառավորե, Վասի իմինես պիտի առնե ու ձեզի պատմե։ Սիրելներ, եթե ես ճշմարտություններին դու չես փափագում ճանաչել, սովորել, այս կերակուրները ճաշակել, ինչ հրաշքներ էլ որ քո կյանքում կատարվի, դու երկար չես ձգի, կմնաս ճանապարհի կեսին։ Շատ կարևոր է Սուրբ Հոգով մկրտվել, շատ կարևոր է աղոթքների պատասխանները ստանալ, բժշկվել ֆիզիկապես, աղոթես քո պրոբլեմները լուծվի, ովքեր դիմում են քեզ բարեկամներից, հարևաններից, աղոթես նրանք էլ բժշկվեն, իրանց պրոբլեմները լուծվի, բայց եթե դու չես փափագում, որ Տերը քեզ ճշմարտությունով կերակրի, քո կերակուրը դառնա ճշմարտությունը, եվ այդ ճշմարտությունը, որ քո կյանքում դառնա վեմ, այդ վեմն է ինքը, որ քեզ դրա վրա կառուցի Սուրբ Հոգին, դու մի օր կմնաս ճանապարհի կեսին։ Դրա համար, սիրելիներ, եթե նկատում եք ճամբարի այս ընթացքները, և ոչ թե միայն այսօրվա, այս տարվա, ամբողջ ճամբարի ընթացքները հիմնականում այս շինարարությունն է գնացել հոգևոր կառույցը, Սուրբ Հոգին իր երիտասարդներին, պատանիներին կառուցել է Աստծո խոսքի խոստումների վրա։ Այստեղից, որ դու գնաք, ինչ օրհնություններ վայելած լինեք, որ զորությունը ձեր վրա գնաք տուն, ինչպես լինում է, մի քանի օր հետո կանցնի այդ բոլորը, ձեր վրայից կմարի, դու կլի կմնաք նույն մարդը։ Այստեղից դու հիմնականում պետք է տանես Աստծո խոսքի հայտնությունները, ինչ խոսք է քո մեջ բացվել, ինչ ես ճանաչել, ինչ ճշմարտություն ես ճանաչել, որ ոչ մի օրհնություն էլ չզգաս, բայց Աստծո խոսքը չի փոխվում, դու շարունակես ապավինել Աստծո խոսքին և ապրել Աստծո խոսքով, այ հոգևոր կյանքը սա է։ Դրա համար, սիրելներ, ինչ ենք թելադրում, որ դու գրեք, քո լեկցիա չեք գրում, որպեսզի ինչ-որ ժամանակ դուք աղոտքով պարապեք այդ ձեր գրվածքների վրա, որ դա գրվի ձեր սրտի տախտակներին, ձեր հավատքը դառնա։ Ուրեմն տիրոջ հիմնական նպատակը, որ դու ճանաչես ճշմարտությունը, այդտեղից սկսվում է բժշկությունները, այդտեղից սկսվում է հին մարդից ազատագրվել, աշխարհի ցանկություններից, մարմնավոր ցանկություններից, երիտասարդական ցանկություններից, ինտերնետային բոլոր կապանքներից, այդտեղից սկսվում է բժշկությունները։ Աղոթեք, որ ձեր կյանքում Սուրբ Հոգին ձեզ սովորացնի։ Որն է հավատքի գործը, հավատացյալի կյանքում, բգետը գրել եք, առաջի Հովանու, առաջի թուղթ Հովանու 5:4-ը, Ռոմեացիս 3-րդ գլուխ 31 խոսք, ովքեր չեն գրել, գրեք։ Որն է հավատացյալի գործը, որն է հավատքի գործը, հավատացյալի կյանքում, առաջի թուղթ Հովանու 5-րդ գլխի 4-րդ խոսքը, Ռոմեացիս 3:31-ը։ Ուրեմն առաջի Հովանու թղթի մեջ
Առաքյալը գրում է, որ ինչն է, որ աշխարհին կհաղթե, այսինքն մեր հավատքը. Աստծո ծնված աշխարհին կհաղթե, եւ ինչն է, որ աշխարհին կհաղթե, մեր հավատքը, այսինքն ավետարանի հավատքը. Ինչու քո մոտ չի ստացվում, չի հաջողվում աշխարհին հաղթես, մեղքի աշխարհին. Որտեւ է դիքո գործը չէ, դա հավատքի գործն է. Եվ այսօր շատերը չեն զանազանում իր գործը, իր ֆունկցիաները եւ Աստծո գործը, հավատքի գործը. Սուրբ Գիրքն ասում է, հավատքը առանց գործերի մեռած է. Չի գրված, որ մարդն է առանց գործերի մեռած. Մարդը կարդում է հավատքը առանց գործերի մեռած է եւ նայում է իրան, թե ինչ գործերը ինքը կարողանում անել։ Բայց ընդ էքո մասին չի գրած, ընդ է գրած է, որ հավատքը առանց գործերի մեռած է։ Եվ հավատքի գերագույն գործերից մեկը աշխարհին հաղթելն է, որը Պողոս Առաքյալի մոտ չի ստացվել։ Պողոս Առաքյալի մոտ դա չի ստացվել։ Ոչ էլ Պետրոս Առաքյալի մոտ է ստացվել։ Ոչ էլ որևէ Առաքյալի մոտ։ Աշխարհին հաղթել է իրանց մեջի հավատքը։ Այսինքն, երբ որ ես հավատում եմ, որ սա խմելու ջուր չի, Սատանայի աղտոտ կեղտոտ ջրերն են, հավատում եմ, ոչ թե հասկանում եմ։ Եթե դու դա գիտես ու քեզ օգու չի տալի, ուրեմն դու հասկանում ես, ոչ թե հավատում ես։ Բայց երբ որ ճշմարտությունը, որ Սուրբ Հոգին սովորացրել է, դառնում է մարդի հավատքը, աշխարհը պարտվում է։ Եվ ստե պարծենալու տեղ չունի մարդը, փառավորելու տեղ ունի։ Ռոմեացիս 3-րդ գլխի 31 խոսքը, եթե դուք հիշում եք, գրված է, որ մենք կարդամ սիրելիներ, ավելի թող հստակ լինի, որ սա շատ կարևոր հավատքի գործ է, այստեղ էլ է հավատքի գործը ցույց տալիս։ 3:31-ը ինչ ասում է. Ուստի մենք հավատքով օրենքը կխափանենք քավլեցի, ապա օրենքը կհաստատենք։ Օրենքը խափանել ի՞նչ է նշանակում։ Այսօր այդպիսի քարոզներ կա, չէ՞, որ մենք օրենքի տակ չենք, փրկությունը հավատքով է, չէ՞։ Ինչպես կարդացինք, սիրելիներ, որ շնորհքի տակ են կամ այդպես են ասում, բայց մենք ինչպես կարդացինք, որ հավատքը, դա ճիշտ է, որ մենք օրենքով չի փրկությունը, օրենքի տակ չենք, շնորհքով է, այսինքն հավատքով է։ Բայց Սուրբ Գիրքը ասում է, որ հավատքը Աստծո օրենքը չի խափանում։ Այսինքն, երբ որ Աստծո օրենքը հայտնվում է մարդի կյանքում, նա իր պահանջներն է ներկայացնում։ Մի գողանար, մի շնանար, մի սպաներ, Տեր Հիսուսը ավելի խստացրեց, եթե ատում ես, արդեն մարդասպանես, եթե այդ նպատակը ունես, արդեն դու շնություն գործեցիր, եթե դու չես ներում, քեզ էլ չի ներվի։ Հիմա այդ պատվիրանների պահանջը ինչու չի ստացվում հոգևոր մարդի կյանքում, ինչու չեր ստացվում Պողոս Առաքյալի կյանքում, մեզ համար վառ օրինակ է։ Պատվիրենները ասում են, որ վրաս հասավ Առաքյալը։ Լսեք, այս շատ կարևոր ճշմարտություն է, հայտնություն է, որ 7-րդ գլխում գրված է, նա ինչ ասում։ Ես կարդամ, հետո 7-րդ գլուխը դուք լրիվ կարդակ, Ռոմեացիս 7-րդ գլուխը, այսօր շատեր այդ պատերազմի մեջ են։ Ես առանց օրենքի ատել մեկ ենթայն, բայց երբ պատվիրանքը վրաս հասավ, մեղքը ողջընցավ։ Եվ ես մեռա։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, սիրելիներ, երբ որ դու ճանաչեցիր պատվիրանները, եւ պատվիրանը սկսեց քեզանից պահանջել խոնարհություն,
հեզություն, սիրի քեզ չսիրողին, ինչպես թվարկեցինք, այդեղ ասում եմ ես մեռա, մեղքը ողջունեցավ, հին մարդը այդեղ գլուխ է բարձրացնում, չէ՞։ Եվ մարդը դառնում է անզոր, մեռնել, այսինքն մարեց իր ազորությունները, մեռավ, այսինքն ստրուկ է։ Պաստորեն Պողոս Առաքյալի մոտ էլ չէր ստացվում։ Ինչու չէր ստացվում, կարդում եմ, «Վասի գիտենք, որ օրենքը հոգևոր է, բայց ես մարմնավոր եմ մեղքի տակ ծախված»։ Ինչու չի ստացվում, որ դու սիրես, որ դու ներես, որ դու խոնարհվես, քեզ թվում է, թե որ դու մի քանի տարի էլ աղոթես կստացվի, ինչու չի ստացվում սիրելներ, կարդում եմ, «Վասի գիտենք, որ օրենքը հոգևոր է, բայց ես մարմնավոր եմ մեղքի տակ ծախված»։ Հոգևոր պահանջները դու ունակ չես կատարելու։ Ասենք թռչունը, ցանկացած թռչուն, ձկան նման կարող է ջրի տակ ապրել, իսկ ձուկը կարող է թռչունի նման թռչել օդի մեջ, ցամաքում ապրել, ինչու՞։ Որտեղ այդպեսի կյանքի օրենք ոչ նրա մեջ կա, ոչ էլ նրա։ Ինչու դու չես կարում հոգևոր կյանք ապրես, որտեղ քո մեջ մեղքի օրենք է, կյանքի օրենք չկա, այդ քո զորով չի։ Դրա համար, երբ որ կյանքի օրենքը կհայտնվի, մեղքի օրենքը կխափանվի, այդպես է ասում Աստծո խոսքը։ Իսկ դու քո ամբողջ ուժերը լարել ես, չճանաչելով ճշմարտությունը, և ի՞նչ ես ուզում անես, օրենքի պահանջները կատարես։ Եվ այս մի ծայրահեղությունից շատերը թռնում են մյուս ծայրահեղություն, տենում են, որ իրանց մոտ ոչինչ չի ստացվում, հայտարարում են, մենք օրենքի տակ չենք, խափանելով Աստծո օրենքը։ Եվ մարդիկ հայտնվում են ազատության մեջ, բայց ոչ թե մեղքից են ազատվում, այլ մեղքի ցանկություններին են ազատություն տալի։ Ես էլ հաջորդ ծայրահեղությունը։ Մի ծայրահեղությունը նաև, որ առանց հավատքի ուժի, օրենքի պահանջները պետք է կատարվի, բայց հավատքի ուժով, ուրիշ ուժ չկա, ուրիշ հնար չկա, Աստծո խոսքին հաստատ հավատալու ուժով։ Մյուս ծայրահեղությունն էլ, որ Աստծո օրենքը խափանել են, արդարանալով, որ մենք շնորհքի տակ ենք, փրկությունն էլ հավատքով է։ Դրա համար երրորդ գլխի 31 խոսքը Ռոմեացից ասում է, որ մենք հավատքով օրենքը չենք խափանում, այլ օրենքը կատարում ենք, օրենքը, հավատքը, օրենքը հաստատում է մեր կյանքում։ Սա գիտեք ինչ է նշանակում։ Հիմա եթե մարդը հաստատ հավատում է, որ կյանքը Հիսուսն է, հաստատ 100%-ով համոզվում է ու վերջ, այս մարդը աշխարհում կյանք փնտրի, հարց եմ տալիս ես, էլ չի փնտրի սիրելիներ, հիմա օրենքը խափանվեց թե կատարվեց, տեսնում եք, որ ավտոմատ կատարվեց արդեն, ուրեմն հավատքի ուժով է կատարվում։ Եթե մի հավատքի քարոզ, ես անցած անգամ էլ եմ ասել, ես չգիտեմ, ես պատոկին ասեցի, թե չէ, եթե մի հավատքի քարոզ, որ մարդիկ քարոզում են, իբր շնորք են քարոզում, հավատքով փրկություն են քարոզում, եթե քարոզում են հավատքով փրկություն, եթե շնորք են քարոզում, ու դա խափանում է Աստծո օրենքը, սա կեղծն է, ֆարշ է, սա կեղծ է։ Ուշադի լսեք, որ տեսանելի դառնա, եթե մեկը քարոզում է հավատքով փրկություն, սա ճիշտ է, ավետարանային է, բայց եթե այդ քարոզը խափանում է Աստծո օրենքը մարդի կյանքում, սա կեղծ քարոզ է։ Հավատքը հաստատում է Աստծո օրենքը մարդի կյանքում 100%-ով, հառավորվի տիրոջ անունը։ Օրենքից պետք է ազատվել, բայց որ օրենքից? Սուրբ գիրքը ասում է, որ կյանքի օրենքը ինձ չհաստատ, չազատեց Աստծո օրենքից։
Աստծո օրենքը հաստատեց ազատելով մեղքի եւ մահվան օրենքից։ Ճանաչեք ճշմարտությունը, սիրելին։ Ուրեմն ինչու քո մոտ չի ստացվում օրենքի պահանջները կատարես, որտեւ դա քո գործը չի, դա հավատքի գործը։ Դա հավատքի ուժով է լինում։ Իսկ հավատքի ուժով դա չի խափանվում, հակառակ հաստատվում է։ Փառավորվի Տիրոջ անունը։ Այս ճշմարտությունը չճանաչելու պատճառով շատերը մոլորվել են։ Մոլորվել են եւ Հիսուսի մեղաստու անունով գրացել են աշխարհ։ Եվ սա սատանայի գործն է։ Հիմա այսպես են ասում։ Ասում է եղբայր ջան, դե ես որ մի 50 գրամ ալկոհոլ օգտագործեցի, մեղ գործեցի, ես օրենքի տակ չեմ։ Ես ազատ եմ, ասում է, ես շնորհքի տակ եմ։ Հիմա ասում եմ եղբայր ջան, եթե դա դեղի համար է, ինչպես որ գիտն է ասում, նորմալ է։ Չէ, ասում է, ես որ մի 50 գրամ, դե ասում եմ, եթե դա է ազատությունը, ուրեմն քո հարևան անհավատ ամբարիշտը ավելի ազատ է, քան թե դու։ Բա ոնց, դե ասում եմ, ինքը մի շիշ է խմում, ուրեմն ինքը ավելի ազատ է, դու կհասնես դրան եւ դրանից էլ կանցնես։ Իսկ ազատությունը ցանկություններից ազատվելն է եւ հոգեոր կյանքի ցանկություններն են մարդի մեջ գոյանում։ Ալելույա։ Եվ այսպես բոլոր հարցերը։ Հավատքը Աստծո օրենքը չի խափանում, սիրելներ, ճանաչեք ճշմարտությունը։ Որ չմոլորվեք։ Մենակ աշխարհի ցանկությունների դեմ չի մեր կռիվը, նաև մոլորությունների դեմ է։ Որ այսօր սատանան աշխարհով չի կարում գայթակղեցնի, մոլորություններով է տան գայթակղեցնում ու տանում։ Եվ շատ ես հիշում եմ 90-ական թվերին այդ մոլորությունները, որ սկսվել էր, ինչպես եղավ, որ մենք զանազանեցինք, որտեվ արդեն մենք անձնական կյանքում ճաշակել էինք Սուրբ Հոգու ազատությունը, որ Սուրբ Հոգին մեզ հին մարդի գերությունից էր ազատել, ոչ թե ազատությունը տվել էր հին մարդին, եղբայրներ, քույրեր, այս ճշմարտություններն են մեզ բայ։ Հիմա ես քույրիկը դες միամիտ շատ դες անկեղծ հոգի էր։ Հիմա ես հորդորում եմ, որ քույրիկ ջան, այդտեղ մի գնա էլի, մոլորությունա։ Իմ ինքը լացով, ասպա վրեժ եղբայր, 15 տարի օրենքի տակ եմ եղել, մի քիչ էլ եթամ շնորհքի տակ։ Հիմա ես հասկանում եմ ինքը ինչ ասում, բայց ինքը չի հասկանում։ Ասում եմ, այ քուր ջան, կարող ա հետո մի 15 տարի հետո էլ արթնանաս, տենաս, որ դու լրիվ մոլորվել ես, լավ էլի, ինչ կլի, մի քիչ էլ եթամ շնորհքի տակ։ Սիրելիներ, ուրեմն հավատքը, Աստծո օրենքը 100% մարդի կյանքում կատարում է։ Եվ ինձ է կատարում, որ քո հետ կապ չունի, մենակ քո համաձայնությամբ։ Համաձայնությունը քոնն է, զորությունը Տիրոջն է, հավատքինն է։ Փառավորվի ճշմարտությունը։ Պարզ էր։